Մեզ հաճախ են մեղադրում կարևոր իրադարձությունների ու աչքի ընկնող անհատների մեջ հայկականը տեսնելու մեջ։ Բայց ինչպես ասում են, եթե ծուխը կա, ուրեմն կրակից է ելել։ Վերածննդի հանճար Լեոնարդո դա Վինչին ևս զերծ չի մնացել հայերիս նմանօրինակ չակերտավոր նկարտումներից։ Շատերին նա ծանոթ է որպես հայտնի նկարիչ, սակայն դժվար է մի բնագավառ նշել, որտեղ նա չի թողել իր հետքը։ Տարածվել էր հետաքրքիր տեղեկություն, թե Դավինչիի ծածկագրերի մի մասը կարդացվում է հայերեն, այն էլ ոչ թե սովորական ձևով, այլ հայելային անդրադարձմամբ, երբեմն էլ գլխի վայր շրջված։ Դավինչին ամենուր գնում էր նշումների ալբոմը գոտուց կախ։ Նա հազարավոր ձեռագիր էջեր է թողել, որոնց մեծ մասը ծածկագրված։ Շատ ծածկագրեր վաղուց վերծանվել և ուսումնասիրվել են, այդ թվում լատինագիր նշումների հայելային անդրադարձումները։ Տեղեկություններ կան, որ աշխատելիս Լեոնարդոն հայելիներ է օգտագործել։ Վերջին բացահայտման հեղինակը Երևանի մանկավարժական ինստիտուտի գեղանկարչության բաժնի շրջանավարտ Արմինե Խաչատրյանն է եղել։ Գուցե լինեն այնպիսի մարդիկ, ովքեր անհավանական համարեն Արմինեի հետ կատարվածը։ Նշենք, որ մեր հայրենակցուհու բացահայտման մեջ մեծ դեր է խաղացել երազը։ Հայրենիքից հեռու ապրուստ վաստակելու համար նկարչի վրձինը մոռացած Արմինեին տարիներ առաջ երազում երևացել է նրա կուրքը՝ Լեոնարդո դա Վինչին, և խորհուրդ տվել կրկին վերադառնալ նկարչությանը ու նկարել միաժամանակ երկու ձեռքով։ Մարգարեական երազից հետո Արմինեն բացում է վերածննդի հսկայի վերատպությունների գրքի պատահական էջը։ Ես բացեցի այն էջը, որտեղ սիրտ նկարն է, նայեցի վերատպությանը և աղ քաշեցի։ Այնտեղում, ուր սիրտն է պատկերված, հստակ հին հայրեն տառեր տեսա։ Արմինեն սկսել է կարդալ անկյան գլխի վայր գրությունը։ Մասիս Սարի ճակատին մուշ երկրում ես լսեցի, որ թուրքերը խարույկի վրա են հանել մորս քույրերին։ Նա ենթադրում է, թե սրտի նկարում պատկերվածը ոչ թե սոսկ երկու սրտեր են, հավանաբար մոր և մանկան, այլ Արարատ Սարը իր երկու գագաթներով։ Չմոռանանք, որ համաձայն առասպելի Սիսն ու Մասիսը նման են երկու սրտերի՝ մեծահասակի ու մանկան։ Արմինեն վերծանելով ծածկագիրը եզրակացնում է, որ նկարում արտացոլված է 5 տարեկանում մորից հեռացված Լեոնարդոյին մաշած կարոտը։ Պատմությունը ևս դա է հաստատում։ Այն ժամանակ, երբ նկարիչը ստեղծել է սիրտը, Օսմանյան կայսրությունը մասնատել է Հայաստանը։ Իլրումն ասվածի երբեմն կարծիքներ են հնչում, թե Լեոնարդոյի գեղչկուհի մայրը Կիլիկիայից Իտալիա տեղափոխված հայրից է եղել։ Երբ իր վերծանած հայրեն շարադրանքը Արմինե Խաչատրյանը ցույց է տվել հայագետ Ներսես Մկրտչյանին, նա հաստատել է, որ դա 12-րդ դարի հայրեն է։ 16-րդ դարի Իտալիայում 12-րդ դարի հայերենի արկայությունը նրանք բացատրում են այսպես. 12-րդ դարում մեծ թվով հայեր Կիլիկիայից Իտալիա են գաղթել և ըստ երևույթին գրեթե անփոփոխ վիճակում պահպանել իրենց հետ տարած հայրենը, մինչդեռ բնորանում լեզուն բնական ճանապարհով փոփոխվել է։ Լեոնարդո դա Վինչիի հայերի հետ կապին բազմիցս անդրադարձել է ականավոր գրող Կոստան Զարյանը։ Նա բազմաթիվ փաստեր է բերում, որոնք հաստատում են վերածննդի մեծ նկարչի, ճարտարապետի, գիտնականի և մտածողի հայերի հետ առնչությունները։ Արվեստաբանների ու պատմաբանների մի մասը պնդում են, որ Լեոնարդո դա Վինչին այցելել է Կիլիկյան Հայաստան, իսկ շատերը, հատկապես իտալացիները, ամեն կերպ դա ժխտում են։ Նրա հայկական նամակները և տեղանքի ու դեպքերի նկարագրությունները համարում հայերի երևակայության արդյունք։ Կոստան Զարյանը բազմաթիվ հետազոտողների վկայությունների հիման վրա համոզիչ փաստեր է բերում, ապացուցելու, որ դա Վինչին հավանաբար որպես Եգիպտոսի սուլթանի ինժիներ եղել է Կիլիկիայում, ավելին հասել է նաև Հայաստան։ Կոստան Զարյանը հիշեցնում է, որ 15-ից 16-րդ դարերում Ֆլորենցիայում հայերին շատ լավ են ճանաչել։ Քաղաքի վրա իշխող բլրին կառուցված եկեղեցին Սան Մինիատոն եղել է Լեոնարդոյի սիրելի վայրը։ Հայտնի է, որ այդ եկեղեցին նախկինում կոչվել է Սան Մինիաս, մի հայի անունով, ով Տոսկանայում քրիստոնեություն է քարոզել և տանջամահարվել։ Պատանի Լեոնարդոն հաճախ է այցելել այդ եկեղեցին, սիրել է զննել հատկապես գլխավոր խորանի խճանկարները։ Եկեղեցում նա հանդիպելիս է եղել սպասավորների հետ, ովքեր եղել են հայեր։ Հենց նրանք էլ կարող էին պատանում պատմած լինել Հայաստանի, նրա գեղեցկության և դաժան ճակատագրի մասին։ Կարևոր փաստ է նաև Լեոնարդոյի ներկապնակում տեղ գտած մուգ դեղին կամ բաց շականակագույն եզակի գույնը, որն ինքը կոչել է Տերա Արմենա։ Այս գույնը մեծ նկարչից բացի ոչ ոք չի օգտագործել։ Կոստան Զարյանը նշում է, որ Լեոնարդոյի ուրվանկարներից շատերը դիտելիս հնարավոր չէ դրանք հասկանալ և բացատրել, եթե նախապես բացառես, որ նա եղել է Հայաստանում։
Գրողը մեծ է համարում նաև Լեոնարդոյի դերը հայկական ճարտարապետության սկզբունքների Իտալիայում, այնուհետև Եվրոպայում տարածելու գործում։ Նա միայն Լեոնարդոյի ազդեցությանն է վերագրում այն հանգամանքը, որ Բրամանտեն Լիովին հրաժարվել է գոթական ոճից և ընդունել հայկական ճարտարապետության այն սկզբունքները, որոնք հետագայում նոր ընթացք են տվել Սուրբ Պետրոսի տաճարի կառուցմանը։ ԱՄՆ-ում գործող Հայագիտական ինստիտուտի աշխատակից Մելքոն Արմենիա Խանջյանը եւս անդրադարձել է թեմային։ Նա գրում է. Լեոնարդո դա Վինչի հիմայից հետո հայտնաբերվել է 3 փաստ, ինչը մեծ նկարչին եւ գիտնականին կապում է Հայաստանի հետ։ Դա հայկական եկեղեցու նախագիծն է, Բագարանի եկեղեցու ոճով, որը հայտնաբերվել է նրա օրագրում, հայոց տառերը եւ 3 հայ տիրակալների դիմանկարները։ Նշվում է, որ Բագարանի եկեղեցու ոճի եկեղեցի Կիլիկյան Հայաստանում չի եղել։ Այն կառուցվել է Արևելյան Հայաստանում Ախուրյան գետի աչափին 624-ից 631 թվականներին, եւ միայն այնտեղ նկարիչը կարող էր գտնել եւ իր օրագրում վերարտադրել եկեղեցու նախագիծը։ Արդեն 500 տարի է հետազոտողները քրքրում են Դավինչիի թղթերն ու ստեղծագործությունները, բացահայտումներ անում, իսկ որոշ դեպքերում ինչ-ինչ փաստեր պարտակում։ Ճշմարտությունը, սակայն, ջրի երես դուրս գալու հատկություն ունի, մնում է միայն ընդունել այն հավուր պատշաճի։ Ձեզ ենք ներկայացնում մի քանի փաստ Դավինչիի մասին։ Գիտական կրթություն նա չուներ, սակայն դրանից չէր ամաչում և իրեն անուս մարդ էր անվանում։ Այդ պատճառով նրա գաղափարները հաճախ մերժվում էին գիտական հանրության կողմից։ Լեոնարդոն ողջ կյանքում ինքնակրթությամբ էր զբաղվում և համարում էր, որ փորձն ու պրակտիկան արվեստում ավելին կարող են տալ, քան գիտական աստիճանները։ Դավինչի աշխատանքները ուսումնասիրելիս հայտնաբերել են, որ գիտնականը կարդալու ու գրելու հետ կապված խնդիրներ է ունեցել։ Նա հաճախ բաց է թողել կամ շփոթել է տառերը, բաժանել է բառերը։ Նկարչությանը զուգահեռ Լեոնարդոն զբաղվում էր նաև արվեստի այլ ճյուղերով։ Կան փաստեր, որ նա տարված է եղել կավագործությամբ, Լեոնարդոն նաև երաժշտությամբ էր զբաղվում, հրաշալի նվագում էր տավիղի վրա։ Թրջելու մասին երազանքը հետապնդում էր Դավինչին մշտապես։ Սկզբում նա հետևում էր թրջուններին և փորձում էր նրանց տեսքով մեքենա ստեղծել։ Մարդը պարկում էր դրա մեջ և ոտքերով պտտում էր ոտնակները, շարժման մեջ դնելով թևերը։ 2002-ին պատրաստեցին Դավինչիի գծագրով ներկայացված դելտա պլանը և կարողացան դրանով բարձրանալ 10 մետր և թրջել 17 վայրկյան։ Նա նաև անատոմիա է ուսումնասիրել։ Նկարիչը թույլ տվություն էր ստացել անատոմիական դիահերձումներ կատարել տեղի հոսպիտալում։ Դավինչին փորձում էր հասկանալ, թե ինչպես են կառուցված մկանները և մտածում էր պրոթեզներ ստեղծելու մասին։ Գիտնականն առաջինն էր, ով տվեց մանկական ինչու է երկինքը կապույտ հարցի պատասխանը։ Իր օրագրերում նա նկարագրել է, որ արևի ճառագայթներն են ներկում օդը մեր գլխավերևում։ Դե ինձ սիրելի բարեկամներ, թե որքանով են ճշմարիտ Դավինչիի հայերիս հետ կապի մասին տեղեկությունները թողնում ենք ձեր ենթադրությանը, իսկ մենք խնդրում ենք բաժանորդագրվել մեր ալիքին, հավանել տեսանյութը։ Եղեք առողջ ու երջանիկ։